Բարձրացել բարեկամներ, դուք դիտում եք Ամեքսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Քաղաքացիական Հասարակության Ինստիտուտ Հասարակական Կազմակերպության տնօրեն Արման Դանիելյանը, շնորհակալություն Արման օրեկերին։ Շնորհակալություն ձեզ օրեկերին։ Մենք խոսելու ենք հիմնականում Գասպարի մասին եւ նրա օրինակով այն խնդիրների մասին, որոնց մեր քաղաքացիները բախվում են։ Դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք, որքան հասկանում եմ, դա է մեղադրանքը, դրա համար են կալանավորել։ Ինչ է դա նշանակում եւ ինչ է դրա մեջ մտնում ես ձեզ։ Գիտեք, իրականում կալանավորել ոչ թե դրա համար, կալանավորել են դատարան չներկայանալու համար, կամ ինչպես շատ մազանավները ասում, Հայաստանից բացակայելու համար իր SMS-ների վրա հղումներ անելով, դա չի հասկացանք որներ։ Հա։ Իրական պատճառը։ Դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք, դե ասենց ասեմ, իմ համար ինչ որ չափով հասկանալի է այդ վերաբերմունքը, որ հաշվի առնելա, որ Գասպարյանն այն մարդն է, որ մարտի 1-ին 2008 թվականի մեկի գործերը դատապարտվեց 1 տարվա ազատազրկման շինցու մեղադրանքով, ակնհայտ շինցու, հա, որովհետև մեղադրանք դեր ոստիկանի նկատմամբ բռնություն կիրառելը բոլորիս համար հիմա այս տողում արդեն ակնհայտ է, որ Գասպարյան իր խառնվածքով եւ էությամբ չէր կարող բռնություն կիրառել, ապա եւս ոստիկանի նկատմամբ, հա, ակնհայտ շինցու մեղադրանքով ոստիկանների տրված գերծուսմունքների հիմնով վրա դատարանը դատապարտեց ազատազրկման, չնայած որ գործի քննության ընթացքում, դատակնության ընթացքում ակնհայտ էր, որ ուսուցումները կեղծեին, որովհետև ուղղակի չէին դիմանում, այսպես ասած, Խաչաձև հարցակնությանը, որ Գասպարին այնտեղ կազմակերպել էր ոստիկանների համար։ Եվ հիմա էլի հերթական դատարանը փորձում է Գասպարին դատապարտել մեկ այլ գործով, հա, կամ վարչական գործով։ Լավ, մեր դատարանները անկախ չեն, արդար չեն, վատն են, կաշառված են եւ այլն։ Ես պիտի հարգանք ցուցաբերեմ օրենքով նախատեսված նրանց նկատմամբ, թե չպիտի։ Պիտի։ Պարկելը դատարանում ենթադրենք, դա անհարգալից վերաբերմունք է, թե չէ։ Ես ինչքան հասկանում եմ, այստեղ հիմքում դրել են ոչ թե պարկելը, այլ հիմքում դրել են, որ կրկին ասում, գործը ոչ թե կալանավորման մասին է, կալանավորման մասին առանձին կխոսենք, հա, գործը վարչական վարույթի մասին է, ինչ վարչականից բխող այդ քրեական գործը, որ հարուցվել էր հետագա։ Խոսքա, որ նա անվանել էր դատավորներին անալտերնատիվ ու այսպես մի բան, այսինքն ինչ որ արտահայտություններ, որոնք որ շատ հեռու էին այն արտահայտություններից, որ մենք սովոր ենք լսել ազգային ժողովում։ Ահա, իսկ կալանավորել ինչի համար։ Կալանավորել էին, որովհետև նա չեր ներկայացել, մի քանի անգամ չի ներկայացել դատական նիստին, հիշում եք այդ պատմությունները, որ նա բերման էին ենթարկում ամեն անգամ ոստիկանները, որ նա չէր թաքնվում։ Իսկ բանը, դա իսկապես կալանքի հիմք կարող է դառնալ։ Կարող է դառնալ, դա վիճելի հարց է, որովհետև իրավաբանները մի մասը ասում են, կարող է, մյուս մասը ասում են, չեն կարող, որովհետև այնտեղ ցենց իրավիճակներ են, որովհետև իրականն է չի թաքնվում։ Եվ չի խոչեն դոտում, հա, իրան ոստիկանները գնում են, բերում են, ինքը գալիս է, ապա այդպեսի դիրքորոշում էլ կա, բայց հիմնական խախտումը, ինչ որ տեղի ունեցել էր այս ընթացքում, իմ կարծիքով, դա այն է, որ այդ որոշումը կայացվել էր նրա բացակայությամբ, այսինքն նա պաշտպանվելու հնարավորություն չէր ունեցել, և լսվելու իրավունք իրավունքից չէր օգտվել, ինչը կոպիտ խախտում է։ Եվ նույն ձևով կարող էին բերման ենթարկել և դատավորը ասել, այլ ես որոշում եմ քեզ կալանավորում, դա դու ինչ ես կարծում այդ մասին։ Կարող է այդ մի անգամը, որ չէր ներկայացել, հենց այլ գլի պատճառով չէր ներկայացել, եւ այդ դեպքում չի կարելի կալանավորում կիրառել։ Ակնհայտ էր, որ այս մասով գոնե շատ թույլ է դատարանի դիրքը, բայց դրան գումարած լիքը այլ հանգամանքներ, օրինակ նրա ընտանիքան վիճակը, իր առողջական վիճակը, տարիքը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Լավ, իսկ եւ կներեք մի բան էլ կուզենայի ավելացնել, ընդհանրապես կալանավորումը այս տեսակ գործով բավականին կազուսային է Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ ինչ է նախատեսում քրեական օրենսգիրքը, եթե նրան մեղավոր ճանաչի, նրանք կարող են դատապարտել տուգանքի կամ կալանքի 2-ից 3 ամսով։ Բայց եթե դատակնության ընթացքում նա կալանավորված է, այլևս կալանք չեն կարող նշանակել, միայն տուգանք կարող են նշանակել։ Թվում է, թե
լավ բան են ասում, բայց իրականում հակառակն է, ասում է, որ դու արդեն կալանավորում ես, որ ինքը կալանավորման տակ գտնելու ինչքան դատականություն տեմ, ամիսներ կարող են երկու ամիսը մեկ երկարացնել։ Չէ, երբ որ դատական փուլում են, նույնիսկ դրա կարիքը չկա։ Ինքը գտնվում է այնքան ժամանակ, մինչև դատարանը դատավճիռ չի կայացնում։ Դատավճիռից հետո նրանք ազատեն և կդատապարտեն տուգանքի միատել 50,000 դրամի 500,000 դրամի հա մինչև հա այսինքն ստացվում է կրկնակի պատիժ և դա մենակ Գասպարիի խնդիրը չի դա ընդհանրապես իրավական խնդիր է կա հա այդ խնդիրը ինչքան խոսում ենք այս 25 տարվա ընթացքում բայց դա շահունակվում է այդ խորհրդային պրակտիկան կալանքի որպես խափանման միջոց ընտրել գրեթե 99%-ում ընտրել կալանք ինչու է դա արվում Այդ մասին բազմիցս խոսել ենք եւ կալանքը դա տարբեր դեպքերում հա ինչ որ պատճառտեսակ է որովհետեւ շատ դեպքերում մենք լսում ենք այսպիսի հիմնավորում կասկածելը չի մասն բան համագործակցում քննության հետ դրա համար մենք նրան կալանավորում ենք այսինքն ինքը իր դեմ ծուսում հրաժարվում է հա դա ինչ է ինչ է իհարկե ոչ ինչ է իր ժամանակական իրավունքն ասում են ահա դու չես ուզում ծուցմունք տաս արի քեզ կալանավորեն կգնաս այնտեղ կնստես կտաս այդ ծուցմունքը ու շատ դեպքերում դա ազդում է որովհետեւ ցավոք սրտի մեր մոտ կալանավորման պայմանները շատ ավելի խիստ են քան դատապարտման պայմանները նույնիսկ ցմահաների դեպքում հա այսինքն կալանավորվածները այսինքն մարդիկ ովքեր որ գտնվում են անմեղ են դե յուրը որովհետեւ դատավճիռ չկա նրանք պահվում են ամենածանր պայմաններում ավելի ծանր պայմաններում, քան եթե կդատապարտվեն եւ ծանր պայմաններում համեմատած նույնիսկ ՑՄԱ դատապարտյալների հետ։ Եվ այստեղ մենք լուրջ խնդիր ունենք։ Եվ այս պատճառով շատերը երբեմն չեն բողոքարկում եւ այն, որպեսզի դատավճիռը մտնի օրինական ուժի մեջ, շուտ տեղափոխվեն գոնե մի քիչ տանելի պայմաններ։ Եվ այդ անտանելի պայմանների բախկացուցիչ մասն է բանտախուցը, որտեղ կարող են գտնվել ու մեղմացած տարբեր մարդիկ, հա։ Ինչպես քննել, ինչպես որոշել արձագանքել այն բողոքներին, որը Գասպարին ունի եւ շատերը ունեն այն բանի մասին, որ բանտախցում նրա խցակիցները նրան նվաստացնում են, խոշտանգում են եւ այլն։ Իսկ բանը ասեմ, ես հակված եմ հավատալ այդ ամենին, որովհետև ես երբևից չեմ լսել, որ դա Գասպարին ստի միջոցով փորձի ինչ-որ արդյունքների հասնել, ես ամենայն բավականությամբ դա իրականության համապատասխանում է։ Հիմա ինչ վերաբերում է ինչպես քննել, դա համապատասխան մարմիններին, այսօր մարդի իրավունքների պաշտպանը իր առաջին աշխատանքային օրը պաստորեն նշեց այդ հայտարարությամբ եւ լավ է, որ իմ կարծիքով բավականին հավասար է քշրված հայտարարությունները եւ հորդորեց դատախազությանը համապատասխան քննություն իրականացնել եւ արտադրության նախարարությունները որ դրան զբաղվի, բայց բացի այդ քրեակատարողական վարչություններ երեք հայտարարել, որ նրանք քննում են այդ գործը, ինչը իրականում իմ համար մի քիչ անսպասելի է, որովհետեւ սովորաբար այդ ծառայությունը ասում է, որ որևէ բան տեղի չի ունեցել եւ շատ արագ է այդ քննությունը կատարվում, հա մեկ զանգով որոշում են, թե ինչ-որ բան տեղի ունեցել, չէ՞, միանգամից հայտարարում են, այս անգամ խոստացել են քննություն իրականացնել, տեսնենք ինչ քննություն իրականացնեն։ Բայց այս իրավիճակում ես պիտի նշեմ, որ նախկին փորձը հաշվի առնելով է Գասպարիի որտում գտնվելու են 1 տարի որ նա գտնվում է, նա քիչ մարդկանցից էր, որ փորձում էր Հայաստանի Հանրապետության բանտում ապրել Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Այո։ Սկի ազատության մեջ է դժվար այդպես ապրել։ Այնտեղ գրեթե անհնար է։ Եվ նրան դա հաջողվում էր, նրան տարել էին այսպես կոչված 6-րդ մասնաշենքում էր նա պատիժը կրող, որտեղ պայմանները ավելի խիստ են, բայց օրինականությունը քիչ ավելի շատ։ Այնտեղ դա այդ պայմաններում կրում էր իր պատիժը։ Հիմա նրան տեղափոխել են սովորական գծեր, որտեղ քրեական տարբեր տարերը փորձել են ճնշումներ իրականացնել։ Դա հատուկ է արվել, մենք կարող ենք կասկածել, որ դա հատուկ է արվել։ Կարող ենք կասկածել, որ հատուկ է արվել, բայց մի բան ակնհայտ է, որ կարող ենք հաստատ իմանալ, եթե դա տեղի է ունեցել, իսկ դա ամենայն ավանդական տեղը ունեցել։ Ուրեմն դա տեղը ունեցել կամ բանտային ազնակազմի հանգով կամ նրանց թողտվությամբ կամ նրանց անզորության պատճառով։ Բոլոր դեպքերում արտադրության նախարարը մտածելու բաներ շատ ունի, մասնավորապես իր ազնակազմի եւ մասնավորապես բանտապետի
նպատակահարմարության վերաբերյալ, որովհետև եթե բանտում այդպիսի բաներ են կատարվում եւ անձնակազմը չի խառնվում, ուրեմն այնտեղ ինչ-որ բան շատ սխալ է կազմակերպված։ Հատկապես ի նկատի ունենալով, որ իրենք գիտեն ում այդ գործը ունեն, որ Գասպարինը, որ չի փորձելու համակերպվել այդ քրեական օրենքների հետ։ Դուք նման բողոքներ ընդհանրապես ունենում եք այդ տեսակի։ Ոչ բոլորն են Գասպարի, չէ՞, այսպես ասենք։ Գրեթե ոչ մեկը Գասպարի չի։ Այսինքն մարդիկ գրադասում են համակերպվել։ Այո, մարդիկ փորձում են համակերպվել թե բանտերում, թե բանտերից դուրս։ Եվ իրապես Գասպարիի նմանները հազվադեպ են, որոնք որ փորձում են ամեն ինչ օրենքով անել ու չի ստացվում։ Ասպեն Հայաստանի անդրադարձում չի ստացվում օրենքով ապրել, դու պետք է գողական օրենքներով շարժվես, երբ որ դու գտնվում ես բանտում, հատկապես օբշիակ բանտես բաներով ես, կարող ես ինչ-որ ձևով այդտեղ յոլա գնալ։ Եթե փորձում ես ասես բամենք օրենք ունենք, սա կողը բոլորը ծիծաղում են, հա, Գասպարի իրա շատերը ծիծաղում են, որ ինքը ինչ-որ տարօրինակ ձևով է իրեն պահում, հա, տարօրինակ բողոքի ակցիաներ անում, չի կռիվ անում, ինքը ուղղակի պարկում է, ինչի ոստիկանին չի խփում, ինչի ես իմ հայհոյանք չի տալիս եւ այլն։ Այդ մարդը խաղաղ ճանապարհ է ընտրել պայքարի առանց բռնության։ Առանց օրենք խախտելու է փորձում այդ ամեն անել, որ դրա համար բոլորի համար, շատերի համար դա տարօրինակ վարվելաձև է։ Ճիշտ ասած, այս պատմության մեջ ինձ առավել անհանգստացրեց հոգեբուժարան տանելու հարցը, որը ինձ հիշեցրեց պատժիչ, ուրեմն, հոգեբուժությունը խորհրդային միության։ Ինչ ընթացակարգեր կան մարդուն հոգեբուժարան տանելու եւ ինչպես է պետք է նրան հետազոտեն այնտեղ։ Օ, սա դատարանի որոշմամբ է ես այդպես հասկացա, եղել չեմ հասկանում ինչի են նրանք այդ որոշումը կայացրել, բայց ես եւս մի դեպք եմ հիշում։ Այդպեսի մի քանի տարի առաջ մի երիտասարդ Երևան տանունով հիշում եք հանրային հեռուստատեսության դեմ միայնակ ցույց էր դնում պիկետ, հա, կազմակերպել։ Այո։ Եվ նա ոստիկանությունը ձերբակալել էր, տալիս գրից ոստիկանություն, հետո տարան հոգեբուժարան ու այն ժամանակ մենք հաջողեց արագ արձագանքել եւ ուղղակի հետեվելով այդ մեքենային շտապակնյան հասկացանք, որ հոգեբուժարան են տալի ու ներկա գտնվեցինք այդ փորձակցության, որ այն տանային տեսնային ինքը ընդհանրապես նորմալ անձնավորությունն է, այսպես ասած, թե ոչ, այլ շատ զավեշ տալի էր, որ ոստիկանների մոտ կասկած էր առաջացել եւ դրան դրա հիման վրա երիկեր արդեն տարել էին հոգեբուժարան եւ շատ զավեշ տալի էր հոգեբուժի հարցը, ասում է, ինչ է տեղ ունեցել, ասում է, այսպես գնացել էին ցույց է անում, ասում է, բայց տղա ջան, բայց դա նորմալ է։ Եվ այստեղ դու հասկանում ես, որ այո, այսինքն նույն կարելի է արցնել, իսկ հարցազրույց վերցնելը նորմալ է, եւ այսինքն ինչ չափանիշներ կան մարդուն կոպիտ ասած գիժ հանելու։ Ой, դա շատ բարդ թեմա է, իրականում Հայաստանի հոգեբուժությունը բավականին դուրս խնդիրներ ունի, կապված ոչ միայն այդ դիագնոզների, կապված նաեւ ազատությունից ձերկելու հետ, կապված դա առանձին մեծ հետազոտությունների թեմա է եւ մեծ արել եք այդպեսի հետազոտություն։ Ազատությանը ձերկելու հետ կապված կան լուրջ խնդիրներ, այսինքն օրինակ ինչ է տեղի ունենում շատ դեպքերում, հա, կա ինչ-որ բարեկամ, որին սուր ուզում են ազատվել, նրան տանում են հոգեբուժարան տեղ, նյութական ինչ-որ խնդիրներ ունենան, հիմնական հատական լինում է, որ իսկապես ինչ-որ հոգեկան խնդիրներ ունենան եւ ուղղակի չեն ուզում, հա, տանում են, տանում են հոգեբուժարան, սկզբից տեղավորում են, հետո որոշում է կայացվում դատարանի կողմից դրան անգործունակ ճանաչել։ Ընդ որում օրենսդրությունը թույլ է տալիս, որպեսզի դատարանը նույնիսկ չտեսնի անձին, ով որ ճանաչում է անգործունակ։ Բավարարական է, որ բժիշկները տեղեկանք տան, որ նա ի վիճակի չի գտնվել դատարանում եւ դա բավարար է։ Հենց կոռուպցիոն ռիսկեր, հա, շատ մեծ։ Հենց որ անձը ճանաչվեց անգործունակ, վերջ, նա այլ որևէ իրավունք չունի։ Նա չի կարող բողոքարկել այդ որոշումը։ Նա չունի սեփականության իրավունք։ Նա որևէ իրավունք չունի, всё, այլ մարդ չի ինքը։ Իր ունեցվածքը վաճառվում է, ՍՊ բարեհարազատները յուրացնում են, նա այնտեղից դուրս գալու հնարավորություն չունի։ Ես խնդրում եմ բացատրել այդ տրամաբանությունը ընդհանրապես։ Ենթադրենք, ես ոչ ունեմ, ձեռք չունեմ։ Ես ինչա, սեփականության իրավունք չունեմ։ Չէ, դուք ոչ ունեք, չունեք ձեռք չունեք, սեփականության իրավունք ունեք իհարկե։ Հա։ Անգործունակ ճանաչելը ի՞նչ է նշանակում անգործունակ։ Այսինքն դուք չեք հասկանում, ձեր գործողությունների հետևանքները չեք հասկանում։ Դա կարող է այդպես լինել, բայց միջազգային փորձը ասում է,
անգործունակ չի կարելի ճանաչել, ընդհանրապես անգործունակ։ Այսինքն մարդը կարող է ինչ-որ գործողությունների հետևանքները չհասկանա, բայց ինչ-որ ներինը հասկանա։ Դու պետք է հասկանաս, որ այս մարդը օրինակի համար խանութում առավ դու չի կարող անել, որովհետև ինքը փողի արժեքը չի հասկանա։ Ինքը կարող է 1000 դրամի տեղը 100 000 դրամ վճարի, որ համարի որ դա նորմալ է։ Դու կարաս իր այդքանով անգործունակ ճանաչել, բայց ոչ թե զրկես նաև ամուսնանալու եւ այլ իրավունքներից, հա։ Հա։ Հասկանալի։ Եվ Գասպարին հետո հետազոտեցին, ինչ պարզեցին։ Ես չկան հասկացա, չեն հետազոտել, որովհետեւ Բան չեն տարել։ Դե տարել են, որ հետազոտեն, հետո ինչ որ բան այնտեղ տեղի չի ունեցել, էլի հետ են եկել։ Ես զուտ մամուլից եմ դիակացել, ինչ ասած, սկզբնախորից դիակացումներ չունեմ։ Եվ խնդիրը Գասպարին ձեզ ստանում է նորմալ փաստաբանական օգնություն, որովհետեւ այդ խնդիրն էլ մենք ունենք ընդհանրապես։ Այո, այս բան կարծում եմ, որովհետև նո պաշտպանները դա հանրային պաշտպաններ չեն, մասնավորը նա մեր հասարակական գործիչներ են նաև պաշտպանները, ովքեր են ներկայացնում, կարծում եմ բավարար օգնություն ստանում է, բայց որովհետև նա Գասպարին է, եթե նա ներ սովորական քաղաքացի, շատ դժվար կլիներ խոսել որ այկել պաշտպանական օգնության մասին։ Այն ինչպես, որովհետև երեք գիտեք իր պաշտպանություն նրա ցույցեր են եղել, երիտասարդներին տարել են քաղմասեր եւ ինչպես միշտ կարող եմ ասել, հա, ինչպես սովորաբար լինում է, չեն թողնում փաստաբանները մտնեն քաղմասեր։ Այդ պրակտիկայի վերջը երևում է, թե չէ։ Ես ընդհանրապես ճիշտ ասած չեմ հասկանում, ինչի են նրանց տանում քաղմաս։ Իրանք հղում են անում մոլենքի վրա, որ ասում են, որ ռեժիմային օբյեկտներից, ինչպես իրենք են արտահայտվում, ինչ որ գտի ինֆորմացիա վրա չեն թույլատրում հանրային միջոցառումները։ Բայց եթե օրենքը կարդում ենք, այնտեղ գրված է այնպիսի տարածության վրա, որպեսզի նրանք չխոչընդոտեն այդ օբյեկտի բնականոն աշխատանքը։ Հիմա դուք բացատրեք, եթե նախագահականի դարպասների առջև մարդիկ լուր կանգնած են կամ պատկած են դաս տվյալ դեպքում գիշերը, դա ինչով է խոչընդոտում օբյեկտի բնականոն աշխատանքը։ Սա հասկանում, այնտեղ գիշերներն են աշխատում, բայց եթե աղմուկ չեն անում, որևէ ձևով չեն խանգարում, կամ նույն մայրերը, հա, զոհված ինցալյողների, ինչի են նրանց ամեն անգամ շատ տգեղ ձևով բռնի ուժով տեղափոխում դիմացի։ Ինչով են այդ կանայք այնտեղ խանգարում բնական աշխատանք։ Կարող են նախագահ պատվանից տեսնի, տրամադրություն են գնի, մենակ դրանով։ Դե կարող է մեքենաներ են մտնում, դուրս գալիս, չգիտեմ։ Սովորաբար այդ մեքենաները մտնում են, երբ որ պաշտոնական պատվիրակություններ են լինում, որևէ դեպք չեմ հիշում, որպեսզի որ դա լիներ պատճառը։ Ուղղակի ասում եմ, այդտեղ մի կանոնակ է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ քաղաքացիական հասարակություն ինստիտուտ հասարակական կազմակերպության տնօրեն Արման Դանիելյանը։ Մենք կհանդիպենք վաղը, տեսյուն։